Ավանդական քարի և բետոնի փոխարեն թեթև մետաղ։ Աշխարհում վաղուց կիրառվող տեխնոլոգիան արդեն 7 տարի է Հայաստան է ներմուծել Վիլաշին ընկերությունը։ Կառուցում է շինություններ թեթև մետաղական կարկասից, որոնք ավանդական քարե շենքերի համեմատ մի շարք առավելություններ ունեն։ Ամենակարևորներից մեկը բարձր սեյսմակայունությունն է։ Այս կառույցը դիմանում է մինչև ընդհուպ 12 բալ ցնցումներին։ Երկրորդ առավելությունը ջերմամեկուսացումն է։ Այս տներում ամռանը հով է, ձմռանը տաք։ Գոլորշամեկուսիչ թաղանթներն ու կիրառվող նյութերը փոխարինում են 40-ից 60 սանտիմետր հաստությամբ քարե պատին։ Ոչ պակաս կարևոր առավելություններից մեկն էլ շինարարության արագությունն է։ Կառուցվում են բավական կարճ ժամկետում։ Երկուհարկանի այս շենքը 2 ամսում ամբողջությամբ պատրաստ կլինի։ Այսինքն մարդը չի սպասում 1 տարի, 2 տարի, 1-2 ամսում նա ունենում է տուն բոլոր տեսակի կոսմետիկ վերանորոգումները հանդերձ։ Պատվիրատուն շահում է ոչ միայն ժամկետի, այլև գնի առումով։ Ընկերության ներկայացուցիչներն ընդգծում են, թեթև մետաղական կարկասից տները նաև մատչելի են։ Երեսպատման համար վինիլային սայդինգից բացի կարող է կիրառվել նաև սվաղ, փայտ, քար ու ցանկացած այլ նյութ։ Կոնստրուկցիայի թեթևությունը թույլ է տալիս նաև հարկ ավելացնել բոլոր շենքերի վրա։ Եթե նույնիսկ այդ շենքը 100 տարի եւ ավել առաջ է կառուցվել։ Այս տեխնոլոգիայով կառուցված շենքերը երկարակյաց են, հրակայուն։ Ընկերության աշխատանքների ղեկավարը դժվարանում է թերություններ նշել։ Մենք փորձում ենք ինչ-որ թերություն գտնենք մեր շինարարության մեջ, մենք փորձում ենք դա մեր հաճախորդներից ստանանք։ Մինչև այսօր մեր ոչ մի հաճախորդ չի եկել այդ հարցով մեզ դիմելու։ Ազնիվ Կարապետյան, Վահե Եղիազարյան, Ժամը լրատվական։